Joe Chambaete. Testul 7 hule. Ieri sunt ai epese în areul meu, mi se este hulga în camne. Ați mei ce tipi cotorben? Mei ce cotorbun? Hai el și cotorbun. Hai el cotorbun aba ce din uriș pohine is pasra numa. Amen inci amar ielca. Ենց ես օր, եթե մենք գոտի ենք անում, եթե ասում ենք ոտ ռուս թուրքական ծրագրերին, մենք նորից կարող ենք վերականգնել մեր անկախությունը, նորից կարող ենք հզոր լինել, նորից կարող ենք գլուխներս բարձ պահել. Հայը պիտի իր գլուխը միշտ բարձ պահի. Չի կարող հայը գլուխը կուր քցի. Չի պիտի հայը ամանչի, որ ինքը հայ է. Մենք մեզի դարեր փորձել ենք ոտրեն, փորձել ենք, որ մեզի ոչնչացնեն, չեն կարողացել, հիմա էլ չեն կարող։ Տխուր մի եղեք, ոտքի կանգնեք, ձեր վճռական ոչն ասեք, և նորից ոտի կանգնենք, ունենանք մեր հզոր հայրենիքը։ Ես այստեղից ոչ եմ ուղում Հայաստանի ժողովրդի նայ։ Ժողովուրդ, պահը օր հասատանա, տուներում նստել չի կարելի, դուք պետք է դուրս գաք և կանխեք այս պրոբլեմը, որ ստեղծել են մեզ համար չորս նախագահները և ներկա վարչապետը, այս նոր բան չի, մենք հենց այնպես չենք պարտվել, 30 տարի դրել են հիմքը, որ ամեն մեկը իր գործն արեսե, որ մենք պարտվենք։ Հիմա այդ պատճառով մենք ունեցել ենք ծրագրված պարտություն, բայց մենք չենք ոչնչանալու, մենք չենք ընկճվելու, մենք պետք է հառնենք ոխիրներից, ինչպես որ ապրիլ 24-ին նորից ոչնչացած Հայաստանը, ոչնչացած հայրենիքը վերհառնավ և ունեցավ իր հայրենիքը։ Եվ մենք այս անգամ ունենալու ենք ոչ ԿԳԲ-ի գործակալների կողմից առաջնորդվող հայրենիք, և դա լինելու է, մենք չենք պարտել և չենք պարտելու, մեզ տարել են պարտության ծրագրված, մենք դա չենք ընդունում, մենք պարտող ժողովուրդ ենք, մենք այն ժողովուրդն ենք, որ միշտ մոխիներից հառնել ենք, հիմա էլ կհառնենք։ Ապրի Հայաստանը, գեցե ազատ անկախ Հայաստան։